Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը մարտի 9-ին աշխատանքային այց կկատարի Բրյուսել, Եվրոպական միության կառույցներ։ Վարչապետը հանդիպումներ կունենա Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելի և Եվրոպական հանձնաժողովի փոխնախագահ, Եվրոպական միության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելի հետ։ Բրյուսել այցի շրջանակում վարչապետ Փաշինյանը կհանդիպի նաև Եվրոպական ժողովրդական կուսակցության նախագահ Դոնալդ Տուսկի հետ։